2021-ի հունվար հոկտեմբերին հավաքագրված հարկային եկամուտները նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել են 12.7%-ով։ Ազգային ժողովի տնտեսական ու ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովների համատեղնիստում հայտարարեց պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանը։ 21 թվականի հունվար հոկտեմբերը 20 թվականի հունվար հոկտեմբերի հետ մենք բացարձակ աճը կազմում է 144 միլիարդ տասով ավել հարկ է հավաքագրվել, հարկեր, պետական դուրքեր, մաքսեր, այսինքն ամբողջական ցուցանիշներն են։ Գալիք տարվա բյուջեի նախագծի քննարկման շրջանակում ՊԵԿ նախագահը անդրադարձավ նաև աշխատատեղերի քանակին, ներկայացնելով սեպտեմբեր ամսվա տվյալները։ Հարկման բազա ունեցող անձանց թվականակը կազմում է 651.141 Իվը այդպիսին է, և սա պատմության մեջ բացարձակ ռեկորդ է, այսինքն երբեք այսքան ակտիվ եկամտային հարկ վճարող անձ չենք ունեցել, և հարկման բազան հասել է անձի հաշվարկով միջին աշխատավարձը 223.137, և ընդհանուր հարկման բազան կազմել է 145.294 միլիարդ։ Սպասվելիք ծրագրերին անդրադառնալով Բադասյանը տեղեկացրեց, 2024-ին կավարտեն ՎԶԵԲ-ի ֆինանսավորմամբ Մեղրիի անցակետի կառուցումը, որի մեկնարկը ձգձգվել էր կորոնավիրուսի պատճառով։ Բնականաբար Մեղրիի սահմանային անցման կետը կարևորագույն ռազմավարական նշանակություն ունեցող ենթակառուցվածք է և նախատեսվում է ամբողջությամբ մաքսային պրոցեսների վերանայված տարբերակին համապատասխանող կառուցվածք, այսինքն ավելի մեծ տարածք, ավելի հարմարավետ մաքսային հսկողության համար, ավելի հարմարավետ տնտեսվարողների համար։ Առաջիկա 5 տարիներին կառավարությունը նպատակ է դրել ապահովել տարեկան 7-9% տնտեսական աճ։ Բյուջեով նախատեսված ծրագրերի ֆինանսավորման ամփոփ հաշվետվություն է ներկայացնելիս հիշեցրեց էկոնոմիկայի նախարարը։ Դրա համար ամենակարևոր անելիքներից է տնտեսության կառուցվածքի փոփոխությունը։ Սպառման վրա հիմնված տնտեսական աճից անցում կատարել ներդրումների վրա հիմնված տնտեսական աճ։ Այստեղ մենք շատ կարևորում ենք ներդրումների սպասարկումը և իրենց ուղեկցումը, մինչև այն պահը, երբ իրենք սկսեն աշխատել, և նաև որոշակի խթանող գործիքների ներդրումը։ Հայաստան խմբակցությունից Արթուր Խաչատյանը հետաքրքրվեց, ինչպես են ապահովելու 7% տնտեսական աճ։ Ամուլսարն են շահագործելու, թե հայ-թուրքական սահմանի հնարավոր բացման արդյունքում են աճ կանխատեսում։ 2022-ի կանխատեսումներում սահմանի բացման ազդեցությունը ներառված չէ, իսկ դրա վերաբերյալ խոսակցությունները ժամանակավրեպ են, հակադարձեց էկոնոմիկայի նախարարը։ Ամուսարի վերաբերյալ, տեսեք ոնց է, ամուսար, եթե նույնիսկ այս պահին բոլոր հարցերը լուծվեն, ինքը վերադառնա, ասենք, աշխատելու ռեժիմին, հանքը կսկսի աշխատել հաջորդ 12 ամիս հետո լավագույն դեպքում։ Եվ իհարկե մենք հիմա սպասում ենք քրեական գործի հանգուցալուծմանը, պիսի տեսնենք, թե իսկապես այդ քրեական գործով ինչ արդյունքներ են ի հայտ գալիս, և դրանից կախված է լինելու ամուսարի վերաբերյալ հետագա քննարկումները։ Նիստը շարունակվեց տրանսպորտի, ջրային տնտեսության և էներգետիկայի ոլորտներին 2022-ի պետ բյուջեով նախատեսված հատկացումների քննարկմամբ։ Այս ոլորտներում ծրագրերի իրականացման համար տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությանը կհատկացվի 335 միլիարդ 257 միլիոն դրամ, որից 209 միլիարդ 594 միլիոն դրամը կուղղվի կապիտալ, իսկ մնացածը ընթացիկ ծախսերին։ Գնել Սանոսյանի խոսքով ամենախոշորը ճանապարհային ցանցի բարելավում ծրագիրն է, որին կհատկացվի 115 միլիարդ 117 միլիոն դրամ։ Այստեղ եթե առանձին ծրագրերով գնանք, հյուսիս հարավի զարգացման ծրագիրն է 43 միլիարդ դրամ, որտեղ նախատեսված է Թալին-Լանջիկ և Լանջիկ-Գյումրի հատվածներում այս հատվածների վերակառուցումը և երկկողմանի երթևեկության ապահովումը 19 միլիարդ 141 միլիոն դրամ է նախատեսված, նպատակը այս հատվածում 22 թվականին ամբողջ շինարարությունը ավարտելն է, Աշտարակ-Թալին հատվածում նախատեսված է 7-8 միլիարդ դրամ,
Այնտեղ շրջանցող հատվածներ կան եւ անավարտ հատված կա, երկշարք ճանապարհի լայնացման համար է նախատեսված։ Քաղաքաշինության կոմիտեի նախագահն էլ ոլորտի բյուջեն ներկայացնելիս առանձնացրեց Շուռնուխում նոր թաղամասի կառուցումը, որի համար կծախսվի 420 միլիոն դրամ։ Գալիք տարի մոտ 90%-ով կավելանան բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությանը հատկացվող ֆինանսական միջոցները։ Նախագծով նախարարությանը հատկացվելիք 21.3 միլիարդ դրամից 5.2 միլիարդ դրամը ուղղվի պաշտպանության բնագավառում գիտական եւ գիտատեխնիկական նպատակային հետազոտություններին։ Շողի Գալստյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։